Աշխարհիդաշյան զնարարեցի շատ խառը, իսկ առավոտը շուտ զարթնելով վազելով ստար, քանի որ նիկը կազմակերպչական հարցեր կային, որ պետք է լուծեինք։ Այս անունը ու այս օրը ընտրել ենք զուտ հումորային ինչ-որ նկատառումներից ելնելով, քանի որ ոչ մեկը չի հավատում, որ նման բան կարող է լինի, ինչպես գիտեք, ասենք 5 տարին։ Ոչ տարվա մեջ մի անգամ, երկու անգամ, ոնց չէ լինի, աշխարհի վերջին ինչ-որ դինում են, բավականին հաճախ, ոնց է հերթական ընդհանրապես։ Ուղղակի լավ առիթ է, որ բոլորս հավաքվենք, ոնց մի անվան տակ, ոնց որ ուրախանանք, իբր թե վերջին անգամ։ Just fun, that's only fun. And we're coming here only for friendship and music, metal brothers and metal sisters. It's here. Metal genre, Pakistan, mi kich chikaredi, dara hamar ekelenk durs vorpes nvartak. Bana mi kich vor Estonia didishun re music bad. Asa mer petutyuna islamakan harabitutyun, dara hamar chen chikaredi eli nvartak. Chuma dar metal ushte tsev. Chuma dar mar dezartuch ba. Vorpetuk men zaratashti masin enk khosum, mer yerkeret u pagan metal enk. Այս խմբի մեջ ամեն բանի religion-ի մեր համար կարևոր չի, որ ինչ religion-ը այո։